Գորիսի տարածաշրջանում այսօր 461 աշակերտներ հրաժեշտ տվեցին հարազատ դպրոցին։ Մեր նկարահանող խումբը Աքսել Բակունցի անվան թիվ 1 միջնակարգ դպրոցում էր։ Կազմակերպած տոնական միջոցառումը ինչպես միշտ հիշարժան ու հուզումնառատ էր։ Գոտեպնդման խոսքեր եւ բարեմաղթանքներ։ Դպրոցի տնորեն Կարինե Մովսիսյանը նախընդգծում է, որ դպրոցում ձեռբերված գիտելիքները կօգնեն արժանապատվորեն հաղթահարել կյանքի դժվարությունները, իսկ մանկավարժական կոլեկտիվը մշտապես պատրաստ է ցանկացած ժամանակ աջակցել անհրաժեշտության դեպքում։ Շնորհակալ ենք մեր երիտասարդներից, որոնք այսօր դրսևորում են լավագույն հաջողություններ, թե ուսման բնագավառում, թե ռազմաճակատում, թե կյանքի մնացած ոլորտներում։ Ես բոլորին մեծ հաջողություններ եմ մաղթում։ Շրջանավարտներին շնորհավորանքի խոսք հղեց նաև Գորիսի քաղաքապետ Վաչագան Ադունցը։ Մենք միշտ հպարտացել ենք, բոլորս, գորիսեցիներս, սյունեցիներս, հպարտացել ենք, որ ունենք հրաշալի սերունդ։ Ունենք սերունդ, որը պատրաստ է ընդունելու հերթափոխը, սերունդ, որը ավելի մեծ հայրենասիրությամբ, ավելի մեծ պատրաստակամությամբ է շարունակելու մեր գործը և համոզված եմ ստեղծելու է մեր երազած հայրենիքը, կառուցելու է մեր երազած տունը։ Փուչիկներ, երկու պար շրջանավարտներն այսօր հաստատ դեռ երկար կհիշեն։ Ի վերջո հրաժեշտ են տալիս ոչ միայն իրենց հարազատ դպրոցին, այլև ոտք են դնում մի նոր և ավելի պատասխանատու կյանք։ Չեն թաքցնում, շատ են սպասել այսօրվան, բայց և գիտակցում են, անցյալում են թողնում շատ թանկ և կարևոր մի բան։ Բոլոր շրջանավարտներին մաղթում են երջանկություն, առողջություն, թող հասնեն իրենց նպատակներին, թող որ բոլոր նրանց ճանապարհները լուսավորվեն և նրանք, ինչպես ասում են, թող որ հասնեն իրենց մեծ բարձունքներին և կարողանան իրենց նպատակները ի կատարածել։ Դպրոցում շատ բան սովորեցինք իրեն մարդ տեսակ։ Շրջանավարտներին առջևում սպասվում է մեծ քննություն, ոչ դպրոցական, այլ ինքնահաստատման և ինքնակայացման։